Անտարում ամպից ծվեններ կային, կապույտ մշուշներ կային անտարում, օրոր էր ասում աշունն անտարին, բայց դեռ անտարի քունը չէր տանում. Շշուկներ կային անտարում այնքան, և խոնավ-խոնավ բուրմունքներ կային, իրար փաթաթված ստվեր ու կածան, ու հետքեր մարդկային. Եղյամ ներսունքի գլուխն արծաթում, մրսում էր կարծես վայրի նշենին, հանգստանում էր հողմը բացատում, ականջն ամպրոպի ազդանշանին. Եղնիկի հորթը մամուրը դնչին, թրչում էր իր մոր պարաչի վրա, և որսկանը թաց խոտերի միջին, կորած հետքերն էր որոնում նրա. Փայտահատը հին երկն էր կրկնում, և տաք սղոցն իր յուղում էր կրկին, թեղին անտարբեր ականջ էր դնում, տապալված կաղնում խուլ հառաչանքին. Անտառապահի տնակի առաջ խարույկն իր խաղաղ ծուխն էր ծածանում, և խարույկի մոտ կանաչ-կանաչ սոճու հետ սիրով զրույց էր անում. Անտառում խորին խորուրդներ կային, և արձագանքներ կային անտառում, օրոր էր ասում աշունն անտարին, սակայն անտարի քունը չէր տանում.